Երևանը նոր փոխքաղաքապետ ունի, Սերգեյ Ներսեսյանը նշանակված է Երևանի քաղաքապետի դեղագալ։ Ասկային ժողովի նախակահը հանդիպում ունեցած է ամենայն հայոց կաթողիկոսին հետ, անդրադարձ կատարված է միջազգային համաձայնագիրներու և գրթական չափորոշիչներուն վերաբերող հարցերու։ Շրջուն արևդուրը չարք էլ վիր, բայց պետք է իրականացվի բացառապես ցերքե, նոր գարկավորումները ուժի մեջ կմտնեն 2021 թվականի հունվարին։ Ավականին այսօր գոհում քվեարկեց մարդ 1-ի զոհերու հիշատակին նվիրված հուշարձանի տեղադրման որոշումին։ Դպրոցներու անձնագազմը նախքան դասերու սկսիլը COVID-19-ի քննություն կհանձնե։ Օրվան կորոնայի թիվերը հաստատված է 108 նոր դեպք, ապակինված 471 քաղաքացի։ Արցախի բարեդի որոշումով գվերցվի բարդացիր կորոնայի քննության պահանջկը։